մեր Հիսուս Քրիստոսը թող այս ծափահարությունների երկինքը լսի Իրոջն է Вся хвала нашему Господу, пусть все эти рукоплескания будут Ему только одному. Հալելույա Լացացրեցիք Вы заставили меня плакать. Հարաբանությունը հոմուր լաց է եղնում Во время прославления я просто со слезами плакал. Հիսուսը այստեղ է Иисус здесь. Նրա Սուրբ Հոգին այստեղ է Его Дух Святой здесь. Մենք ուզում ենք վայելենք նրա քաղցր Мы ներկայությունը хотим насладиться Его сладким присутствием. Փառք նրա Слава Ему. նա կյանք է Он жизнь. նա կյանք փոխող Աստված է Он тот, кто меняет жизнь. նա սրտեր փոխող Աստված է Он тот, кто меняет сердца. Հալելույա Հիսուս շնորհակալ եմ Տեր Благодарю Тебя, Господь. որ այսօր պատիվ ունեմ ծառայել այս ժողովրդին քո ժողովրդին Что сегодня я имею такую честь служить Твоему народу. Շնորհակալ եմ սիրելի եկեղեցի Дорогая церковь, այսօր կյանքի վկայությունը ես ուզում եմ պատմել ձեզ я хочу сегодня рассказать вам свидетельство моей жизни. երեք ես հովիվներին էի վկայում իմ կյանքի Աստծո հրաշքը որ կատարել եմ կյանքում Я вчера пасторам рассказывал и свидетельствовал о чудесах моей жизни. Եվ այսօր մի ռուս հովիվ И сегодня один русский пастор, երբ որ հաց էինք ուտում ներքևը когда мы вместе кушали внизу, նա ասեց իմ տղան երեք լսում էր այդ վկայությունը եւ նա ասեց իրեն որ ամեն շաբաթ կիրակին իր հետ գալու է եկեղեցի и он сказал, что когда мой сын сидел и слушал мою историю, он принял решение каждое воскресенье приходить на собрание. Փառք Հիսուսին Слава Господу! շնորհակալ ենք Տեր Благодарим Тебя, Господь. Ես 23 տարի եղել եմ թմրամոլ Я 23 года был наркоманом եւ ալկոհոլիկ и алкоголиком. ալկոհոլիկ 23 տարի 23 года. մի կյանք Это целая жизнь. 98-94 թվականին В 94 году ես իմ մայրիկի հետ մորս հետ եկանք Ռուսաստան я вместе с матерью переехал в Россию. 14 տարեկան էի Мне было 14 лет. Եկանք եւ մենք գալիս ենք իմ հոր մոտ հայրս կանչել էր հայրս այստեղ էր Мой отец уже был здесь, и мы переезжали к нему, к отцу моему. Եվ որ եկանք նա մեզ թողեց И когда мы приехали сюда, он оставил нас. դա եւ ես ու իմ մայրս մենակ այս տանից այն տուն այն վարձու տանից այն վարձու տունը այդպես И я с матерью, мы остались одни, без отца, и мы из одного съемного дома переезжали в другой дом, и так вот постоянно жили. Այդպես ապրում ենք եւ ես արդեն 15 տարեկանում ալկոհոլ էի խմում, խմիչք էի խմում И я уже в 15 лет позволял себе употреблять алкоголь. եւ 18 տարեկանում ես առաջին անգամ փորձեցի գերային И в 18 лет я попробовал первый раз героин իմ հարազատ մտերիմ ընկերոջ հետ с моим близким другом. Եվ փորձեցի առաջին անգամ իմ դուրը շատ եկավ այդ թմրանյութը И когда я попробовал, мне понравилось. Սկզբում դա շաբաթը մի անգամ էր Сначала это было раз в неделю. Потом еще чаще Это սկսեցի ավելի շուտ օգտագործել եւ մի տարի հետո А потом стал еще чаще употреблять, и через год, ես երբ որ հետ նայեցի когда я оглянулся, ես տեսա որ ես արդեն առանց թմրամիջոցներ իմ կյանքը չեմ պատկերացնում я вдруг понял, что я настолько сильно завис, что уже без этого не представляю свою жизнь. Եվ այդպես թմրամիջոցները օգտագործում էի ես եւ չէի կարողանում քնել, ես քնելու հետ խնդիրներ ունեի, միջև թմրամոլ չօգտագործեի, ես ընդհանրապես չէի քնում։ Я уже не мог нормально спать, пока я не употреблю наркотики, я не мог спокойно спать. Եվ 2001 թվականում ես պսակվեցի։ В 2001 году я помолвился, поженился. Եվ ես Երբ որ ամուսնացա, իմ կինը չգիտեր, որ ես թմրամոլ եմ։ Более того, моя жена даже не знала, что я наркоман. Եվ
տարուկես երևի մի քիչ ավել նրանից թաքցնում ենք, մենք ես մայրիկիս հետ էի ապրում եւ մենք թաքցնում ենք նրանից, որ իմ մոտ ամեն ինչ նորմալ է։ И мы жили с матерью, и я 1,5 года скрывал от нее, мне удавалось скрывать, что у меня что-то не так, я прикидывался, что у меня все нормально. Եվ երբ որ արդեն ամեն ինչ պարզ էր երևում էր, И когда все стало ясно, когда все стало видно, ես պատմեցի նրան։ я рассказал своей жене мою ситуацию. Ես ասեցի իմ մոտ շատ մեծ խնդիրներ կա, ես նարկոման եմ։ Я сказал, что у меня очень серьезные проблемы, я наркоман. Եվ երբ որ նա իմացավ, իրականում մենք սկսեցինք փորձել իրար հետ այդ հիվանդությունից ազատվել։ И когда моя жена об этом узнала, она решила вместе со мной бороться, чтобы от этого освободиться. Եվ մենք առաջնահերթ սկսեցինք մեր Իվանովո քաղաքի հիվանդանոցները գնալ եւ այնտեղ 10 օր, 12 օր, 13 օր պարկել։ И я стал ходить в Иваново в больницу, лежал по 10, по 12 дней для лечения. Այդ ժամանակներում գումար այդպիսի չենք աշխատում մենք եւ իրականում գումարի խնդիր կար մեր ընտանիքում։ И в то время я не особо зарабатывал, у меня были проблемы с финансами. Եվ ես 12 օր, մի շաբաթ, 2 շաբաթ այնտեղից երբ որ դուրս էի գալիս, էլի մի 2-3 շաբաթից հետո էլի նույն փոսի մեջ, նույն կեղտի մեջ, նույն բարոտայի մեջ էի գնում։ И когда после очередного лечения, когда я лежал неделю, 2 недели, выходил и через несколько недель опять попадал в эту яму, опять употреблял и попадал в это болото. Но она постоянно молилась за меня днем и ночью. Երբ որ 2010 թվականին մի քիչ գործերս լավացան, И когда мои дела стали лучше в 2010 году, բիզնեսները աճեցին ավելի, мой бизнес стал процветать. Մենք սկսեցինք փնտրել ավելի թանկանոց կլինիկաներ։ Мы стали искать более дорогую клинику. Եվ այդպիսի կլինիկաներից Բիշկեկում կար մի շատ բավականին թանկանոց կլինիկա, Նազար Ալիևի կլինիկան էր նա։ И мы в Бишкеке нашли очень дорогую клинику для таких людей. Այնտեղ իմ հետ պարկած էին շատ դեպուտատի որդիներ։ И вместе со мной там лежали в этой клинике сыновья депутатов местных. Ես ուզում եմ նկարագրեմ, որ եղել եմ ամենաթանկանոց, ամենահզոր հիվանդանոցներում։ Хочу сказать этим, что я лечился в самых дорогих клиниках, у самых сильных врачей. Եվ մի ամիս բուժվելուց հետո այնտեղ գիտեք ոնց են բուժում։ И я там проходил лечение месяц, и вы знаете, как там лечили? Այնտեղ կոմայի մեջ էին մտցնում, կոմա սրսկում էին, այնտեղ պարկում էին պացիենտները։ Там лежали пациенты с наркозависимостью, и они специальные уколы использовали, чтобы больного ввести в кому. Եվ 7-ից 8 ժամ կոմայի մեջ նրանք ոնց որ լվանում էին քո ուղեղը։ И они держали больных 7-8 часов в коме, чтобы промывать им мозги. Եվ գիտեք, այդ էլ չէր օգնում ինձ։ Դա չէր բերում։ Даже это не помогало мне. Ես այնտեղից գալիս էի Я оттуда возвращался. եւ մի ամսից հետո էլի նույն ճանապարհն էի։ И через месяц я опять держал тот же путь. Հետագայում կինս ինտերնետում փնտրում էր, մաներ գալի, որտեղ կլինիկաներ կան, որտեղ կա փրկություն, ով կարող է փրկել իր ամուսինին։ И моя жена стала искать еще другие клиники, где могут спасти моего мужа. Եվ մենք ճանաչեցինք Ուկրաինայում, Զապորոժիա քաղաքում շատ ուժեղ, շատ մեծ հզոր կլինիկա էր։ И мы нашли на Украине, в городе Запорожье, другую очень крупную, дорогую клинику. Եվ ես իմ կնոջը մեկ հարցնում եմ, ասում եմ, կարող ես նույնպես այդ ձև ճանապարհորդություն անել։
И я своей жены спрашиваю, ты можешь вместе со мной вот такое путешествие совершить? Երբ որ մենք մեզ պետք է Զապարոժիա գնալ, որովհետև ինձ 2-3 ամիս հետո ես նույն ճանապարհում էի, նույն էլի կեղտի, նույն փոշու մեջ է, ես 2-3 ամսից հետո գնում էի Զապարոժիա. И я когда там лечился, возвращался, опять через 2-3 месяца я попадал в зависимость, опять ехал в Запорожье. Որ Զապարոժիա հասնելու համար մեզ պետք է Իվանովոյից գնալ Մոսկվա, Մոսկվայից թռնել Минск, Минскից թռնել Կիև, Կիևից գալ Զապարոժիա. И чтобы из Иванова добраться до Запорожья, мы должны были ехать до Москвы, оттуда улететь в Минск, из Минска в Киев, и из Киева потом добраться до Запорожья. 23 տարի. И так 23 года. Եվ այդտեղ իմ ոնց ասած իմ հույսը այդ կլինիկան էր. Моя надежда была на эту клинику. Այնտեղ ինձ հետ աշխատում էին 3 հոգեբան. Եթե նորմալ մարդու հետ աշխատում էր մի հոգեբան, ինձ հետ այդտեղ աշխատում էին 3 հոգեբան. Если с обычными больными работал один психолог, то со мной 3 психолога работали. Եվ այդ հոգեբանների գործը այն բնույթը, որ նրանք անում են, ես այսպես ասեմ, ոնց էին նրանք աշխատում, նրանք ունեին տարբեր տաբլետկաներ. И у этих психологов были различные таблетки. Եվ ես այդ դուրը չէր գալիս այդ դեղամիջոցները, որովհետև այդ դեղամիջոցներից հետո ես շատ վատ էի ինձ զգում. И мне не нравились эти лекарственные средства, потому что после них я очень плохо себя чувствовал. Եվ ամեն անգամ, երբ որ նրանք գնում էին այդ դեղը ես օգտագործում, ասում էին մյուս անգամ սրան կան, ես այդ դեղը չեմ օգտագործելու. И каждый раз, когда они мне это выписывали, я принимал твердое решение, что в следующий раз я точно не буду это использовать. Բայց երբ որ նրանք գալիս էին սենյակ, եւ ինձ հետ 5 րոպե խոսալուց հետո ես խմում էի այդ տաբլետիկը. Но когда они приходили ко мне в палату, я буквально через 5 минут после разговора с ними опять принимал эти средства. Այդպիսի հոգեբաններ էին այն. Вот такие психологи они были. Եվ նրանք էլ չէին կարողանում ինձ բերել. Но и они не смогли меня исправить, меня спасти. Եվ այդպես մենք կլինիկայից կլինիկա ենք գնում. И вот так мы из одной клиники ехали в другую клинику. Չկար բերություն. Не было спасения. Ես փնտրում էի, ով կարող է ինձ օգնել, որ ես փրկվեմ. Я искал того, кто может меня спасти и освободить. Ես չէի տենում. Я не видел такого человека. Գիտեք ինչ? Знаете что? Ամեն անգամ երբ որ ես գնում էի նարկոտիկի հետևից, Каждый раз, когда я шел, чтобы опять употребить որովհետև ես առավոտյան ժամը 6-ին, եթե ես չգնայի նարկոտիկ չօգտագործեի, потому что если рано утром в 6 часов я не употребил бы наркотики, ես չէի կարող լվացվել, ես չէի կարող հաց ուտել, ես չէի կարող մարդկանց հետ խոսալ, я не смог бы пробудиться, чтобы умываться, чтобы разговаривать с людьми. Դրա համար ամեն առավոտ ես պիտի ժամը 6-ին իջնեի գնայի իմ թմրամիջոցների հետևից. И потому каждое мое утро, каждый новый день начиналось с того, что в 6 утра я ходил за этими наркотическими средствами. Եվ գիտեք ամեն անգամ, երբ որ ես գնում էի թմրամիջոցների հետևից, И каждый раз, когда я шел туда, ես լաց էի լինում. я плакал. Ես խփում էի ավտոյի ռուլին, Я бил по рулю машины, ես ջարդում էի մեքենայի մեջ այդ տորպեդով я ломал панель машины եւ Աստծո հետ կռիվ էի անում. и боролся с Богом. Ես ասում էի, դե փրկի ինձ, И я говорил, спаси меня, կանգնեցրու ինձ, останови меня. չէ որ դու ամենակարող ես, Ведь ты всемогущий Бог. կանգնեցրու, մի Останови. թող որ ես գնամ, Не позволяй, чтобы я опять туда шел. ինչի համար եմ ես գնում։ Почему я туда иду? Для чего? Եվ գիտեք ինչ, И знаете что? իմ բերան ասում էր մի բան, Мои уста говорили одно, բայց սիրտս ասում էր այսօր մի փրկի։ но мое сердце говорило, только не в этот день спасай, я опять хочу. Այո, շատ անգամ Каждый раз, много раз. բերանով ասում ենք ուրիշ բաներ։ Мы устали говорить հակառակն է ասում։ одно, но наше сердце желает другого. Ժողովուրդ, իմ սիրելի եկեղեցի, Мой любимый народ и церковь. մեր սիրտը պիտի փափագի Հիսուսին։ Наши сердца должны желать Иисуса. Այո։ Եվ այդպես
կլինիկաներից կլինիկաներ։ И вот так из клиники в клинику. Մեր տանը միշտ կռիվներ էր։ В нашем доме был всегда конфликт. Գիտեք, այդ հարստության մեջ մենք աղքատ էինք։ При всем финансовом богатстве мы внутри были нищие. Մենք դժբախտ էինք։ Мы были несчастные. Մեր տանը դժբախտություն էր։ В нашей семье было несчастье. Գիտեք, հարևանները նայում էին, տեսնում էին, շքեղ մեքենա է մտնում։ Наши соседи смотрели на нас и смотрели, как в наш двор заезжает дорогая машина, Շքեղ տուն է։ большой дорогой дом. Եվ ասում էին, ինչ երջանիկ էին այնտեղ։ И они наверняка думали, какие счастливые люди живут в этом доме и ездят на этой машине. Բայց այդ այդպես չէր։ Но это было не так. Դժբախտություն էր մեր։ Это было несчастье для нашего дома. Մեր ընտանիքը դժբախտ էր։ И наша семья была несчастной. Փառք Հիսուսի։ Слава Господу. Նա կյանք է։ Он жизнь. Եվ այդպես И вот так շարունակվում էր կյանքը։ Ինձ համար продолжалась моя ծերի жизнь. քույր ու եղբայրներ։ Չկար գարուն համար, իմ համար ձմեր համար այդ 23 տարի։ И для меня не существовало ни осени, ни весны. Вся моя жизнь была как лето и зима, и вот так 23 года. Գիտեք, իմ երեխաները միշտ լաց էին լինում։ Наши дети всегда плакали. Բռնում էին իմ ոտքերը, որ ես չգնամ։ Они обнимали меня за ноги, чтобы не отпустить меня, чтобы я опять не ушел. Բայց դա չէր օգնում։ Но и это не помогало, не спасало, не останавливало меня. Իմ կինն Моя жена լաց էր լինում։ плакала, Փաթաթվում էր, չէր ուզում որ ես գնամ։ обнимала меня и не хотела, чтобы я опять пошел. Բայց սատանայի դեմ մենք անզոր ենք։ Но против дьявола мы бессильны. Մենք անզոր ենք առանց մեր Հիսուս Քրիստոսի։ Без Иисуса против дьявола мы бессильны. Մենք ոչինչ ենք, ես գիտեք ոնց եմ ասում։ И мы ничто. Вы знаете, почему я так говорю? Ես իմ վրով ասեմ, որ ոչ ոքին չվիրավորեմ։ Я на себе скажу, чтобы никого не обидеть. Ես գիտեք զերոն թվանշան եմ։ Я просто ноль. Ես զրոյցել եմ ցածր։ Я даже ниже нуля. Առանց Հիսուս Քրիստոսի Без ես Иисуса. զրոյցել եմ ցածր։ Я даже ниже Ես нуля. ոչինչ եմ առանց նրա։ Я ничто без Него. Ես նրանով եմ զորավոր։ Я только в Нем силен. Ես նրանով եմ բարձր։ Я только им Ես նրանով եմ высоко. թևավոր։ Я только с Ним имею Փառք крылья. Հիսուս։ Слава мой Господь. Փառք Տեր։ Փառք Հիսուսին։ Եվ այդպես И вот так կյանքը շարունակվում էր։ жизнь продолжалась. 2016 թվականն էր։ 2016 год. Նոր տարին մենք որոշեցինք Հայաստան մեկնել На Новый год мы решили поехать в Армению. եւ ամսի 2-ն էր Было 2 число. մենք իջանք ներքև ու ուզում ենք գնանք բարեկամների տուն նրանց նոր տարիները շնորհավորելու։ Мы спустились во двор, чтобы поехать поздравить родственников с Новым годом. Եվ ես կանգնացնում եմ մի տաքսի Я останавливаю такси. եւ կանգնում եմ մի ոչ լավ նորոգված ավտո И останавливается так, старенькая такая машина. Մենք նստում ենք եւ գնում ենք մեր բարեկամների տուն, սկսում եմ այդ վարորդի հետ խոսալ, շփվել И мы едем к нашим родственникам, и по дороге я с водителем такси общаюсь. եւ ոնց որ մասներս բռնում ես ինձ դուր է գալի նրա խոսալը, նրա մտքերը И мне он понравился, он был мне по духу, по душе, и я так с удовольствием с ним общался. եւ նրան ասում եմ կարող ես վաղնել գալ մեզ տանես մեր բարեկամների տուն Իջևան, Դիլիջան И я ему говорю, ты можешь завтра тоже приехать и опять отвезти нас к родственникам в Идживан? ինքն ասում այո կգամ Он говорит, да, Մենք я հաճույքով։ приеду с большим удовольствием. կգամ կտանեմ ձեզ Приеду, отвезу вас. եւ հաջորդ օրն էլ ենք գալիս Опять на следующий день он же մենք գնում приезжает. ենք Դիլիջան, Իջևան Мы едем в Дилижан и Идживан. к շփվում ենք родственникам. իրար հետ По дороге общаемся с ним, խոսում ենք կյանքից говорим о жизни. նա պատմում է իր կյանքը Он рассказывает нам свою жизнь, որ շատ վատ կյանք է իր կյանքը հիմա какая тяжелая жизнь у него сейчас. պատկերի մեջ է Он в долгах, իր տունը բանկը վերցրել է дом в залоге у банка. կինը երեխաների հետ զոնքաչիտանն են ապրում Жена с детьми живут у тещи. ահավոր վիճակ է Страшная ситуация.
Ես նրան առաջարկում եմ, ասում եմ, Էդգար է նրա անունը, ասում եմ, Էդգարը շատ մեծ ռոլ դեր է խաղում իմ կյանքի մեջ։ Его звали Эдгар, и он в итоге сыграл большую роль для моей жизни. Եվ նրան առաջարկում եմ, ասում եմ, Էդգար, կգաս Ռուսաստան։ И я ему предлагаю приехать в Россию. Ինքն ասում է մեծ հաճույքով, եթե կանչես կգամ։ Он говорит, если пригласишь, с удовольствием приеду. Ասում եմ, ահա, պայմանավորվեց։ И мы договорились, что я его позову. Եվ մեր Հայաստան եղած ժամանակում ինքը գալիս էր վարդական ծառայություններ էր անում, մեզ համար տանում էր, բերում էր։ И когда мы пока находились в Армении, он приезжал к нам, служил нам своей машиной. Եվ մենք եկանք Ռուսաստան։ И мы потом приехали в Россию. Այնպես եղավ, որ փետրվարի 3-ին 3 февраля. իմ երեխաներին ով տանում էր մանկապարտեզ դպրոց, ինքը դուրս եկավ գործից։ И тот, кто возил моих детей в садике и в школу, он уволился, не стал больше работать. Ես ասեմ, մի հատ զարմանալու բան, որ այդ խալատների մեջ Աստված օրհնում էր։ Աստված ինձ գումարով, բիզնեսներով, ու եկան ասում, երբ որ դու ինչքան այնտեղ ես գնում, ավելի էր օրտվում քո գործերը։ И при всех этих неустройствах Господь удивительным образом благословлял нас, и в том числе и финансово. Ես միշտ նայում եմ Աստծուն ու մտածում եմ, որ Տերը օրհնել է, տվել է ու գիտեք ոնց է ասել, փորձիր։ Ամին։ Այնտեղ էլ փորձիր, այն հիվանդանոցն էլ փորձիր, այն ապարություն է։ Ոչ այնտեղ։ Я полагаю, что Господь благословлял нас финансово, чтобы я, имея эти финансовые возможности, мог попробовать все, что в этом мире могут предложить, разные клиники, разное лечение, чтобы я убедился, что все это не помогает. Я полагаю, что 100 раз я даже доходил до передозировки. Не просто употреблял, а допускал передозировку, что был на грани смерти. И однажды мы в машине сидели с другими мужчинами, чтобы нам приехали, передали наркотики. И один открывает мне дверь. И он на колени встал передо мной. Он схватил мои руки. И он просил, чтобы я хоть немного поделился с ним со своими наркотиками. И когда мы с ним поделились, и он ушел, со мной были грузины. Они знали этого парня. Они спросили, Давид, ты его не знаешь? Я говорю, нет, единственное, что я знаю, что он армянин. Они спросили, ты же кироваканский? Я говорю, да. И они напомнили, кто этот был. И он в свое время в Кировакане был очень сильный в бандитском мире. И я знаю, как наркотики могут человека довести до такого низкого состояния. И я знаю, как наркотики могут отобрать у человека святость и вообще разрушить все, что есть в его жизни. Если бы у меня не было бы денег, я был бы хуже, чем он. Я мог бы прибегнуть к гораздо более низким поступкам, чем он, когда стоял на коленях. Только финансы позволяли мне, чтобы я не вставал на колени перед другими, прося наркотики. Наркотики, они разрушают человека. Слава Иисусу. Слава. Եվ մենք այդպես Էդգարին ասեցի, զանգեցի եւ Էդգարը եկավ։ И вот так я позвонил Эдгару, и он приехал к нам в Россию. Երբ որ Էդգարը եկավ, նրան ավտոմեքենա տվեցին եւ նա իր գործը անում էր։ И когда он приехал к нам, мы дали ему машину, и он служил нам машиной. Մի օր նա գալիս է մեր տուն եւ հողամասում ման գալուց
Он однажды приходит к нам в гости, и мы прогуливаемся на нашем участке. Բիզնինյա։ А он один прогуливается на нашем Նա участке. այնտեղ հողամասում գտնում է սպրիչներ։ И он на территории нашего участка находит шприцы использованные. Եվ мտածելով, որ սա հարևաններն են գցում, И он думает, что это, наверное, соседи к нам бросили. ինքը վերցնում է ու գցում է հետ նրանց։ И он берет и закидывает обратно к соседям. Ես այդ ժամանակ ունեի աջ թև, որը իմ հետ աշխատում էր, У меня была правая рука, мой помощник, который со мной вместе работал, был армянин. նա մոտենում է Հայկին եւ ասում է Հայ, գիտես, հարևանները սպրիչներ են գցում մեր հող, ես վերցնում եմ այնտեղ եմ գցում։ И он сказал, что вот соседи нам кидают шприцы использованные, а я беру их обратно, закидываю. Հայկն ասում է այլևս չգցես այնտեղ, կտանես մուսարկղը գցես։ И мой помощник говорит, больше так не делай, не кидай обратно соседям, просто положи мусор на ведро. Էդգարին ոչ ոք ոչինչ չէին ասում։ Эдгару никто Որ ես ничего не говорил. թմրամուլ եմ։ Никто не рассказывал, что я наркоман. Գիտեք թմրամուլների ընտանիքում, երբ որ թմրամուլ կա, նրա ընտանիքը նրանք փորձում են պահեն, ոչ մեկը չիմանան այդ թմրամիջոցների մասին, որ իր զավակը, իր ամուսինը թմրամիջոցները օգտագործում։ Когда кто-то в семье является наркоманом, там, или муж, или сын, обычно эта семья старается всячески это прикрывать, чтобы никто об этом не узнал. Մենք էլ նույնպես։ И мы также. Մենք չենք ուզում որ Էդգարը իմանար։ Мы не хотели, чтобы даже Эдгар об этом узнал. Էդգարի եղբայրը Երևանում փառաբանության երկող է։ И у Эдгара брат в Ереване верующий и является членом команды прославления Մեր եկեղեցու в нашей церкви. Եվ նրա մայրն էլ է հավատացյալ, И также его мама верующая. բայց Էդգարը հավատացյալ չէ։ А Эдгар нет. Եվ միշտ երբ որ նստում է ես նրա մեքենան, И каждый раз, когда я садился к нему в машину, նա փառաբանության երգեր էր դնում։ он всегда включал песни прославления. Եվ բարձր։ И причем громко. Ես գոռում եմ նրա վրա։ Я кричал на него. Ասում եմ Էդգար։ Я говорю, Эдгар, ты не можешь потише сделать? Եվ նա անջատում էր կամ И он убавлял, либо выключал. նա ուզում էր որ ես Աստծուն գամ։ И он хотел, чтобы я обратился к Богу. Մենք ծանոթացել ենք արդեն իրենց ընտանիքի հետ։ Мы уже были знакомы с его Երբ որ семьей. գալիս էինք Հայաստան, մենք շփվում ենք։ И когда мы ехали в Армению, мы обязательно общались с его семьей. Նրանք փորձում են մեզ եկեղեցի բերել։ И они старались нас как-то вот позвать в церковь. Գանում էի ես եկեղեցի, բայց պայման ունեի ես կնոջս հետ։ Я ходил к ним в церковь, но у меня был договор с женой моей. Ես ասում եմ ես կգամ 20 րոպե կես ժամ եկեղեցի քո հետ։ Բայց հետո կգնանք ռեստորան, որ խմելու եմ ես։ Я говорю, я приеду с тобой в церковь на 20 минут, на полчаса, но только при условии, что после мы поедем в ресторан, и я там буду выпивать. Ես երբ որ գալիս էի եկեղեցի, И когда я приезжал в церковь, ես ամաչում էի։ мне было стыдно. Ես փառաբանության ժամանակ անգամ չէի կանգնում։ А я даже не мог стоять во время прославления. Ես գլուխս բռնած ներքև կամ նստած, Я просто сидел и хватался за голову. ես ամաչում էի, որ որևէ մեկը կտեսնի ինձ այդ։ Я стыдился, что вдруг кто-то меня здесь увидит. Եվ նայում էի շուտ-շուտ ժամանակի, И смотрел на часы, чтобы мои полчаса как можно быстрее прошли. այդ կես ժամին էլ չէի սպասում, ես շուտ ասում էի դուրս եկանք։ Даже не ждал, пока эти полчаса пройдут. Я старался как можно раньше оттуда уйти. Գիտեք ինչ շատերը ինձ ասում են, որ քո համար հզոր հովիվ չի աղոթել։ И мне говорили, что за тебя никто из сильных пасторов не молился. Поэтому. Արտուր Սիմոնյանը հզոր հովիվ է, չէ։ И мне говорили, вот Артур Симоньян, Արտուր сильный Սիմոնյանը пастор. ես անձամբ ծանոթ եմ նրա հետ, փարտիրոջ է նրա համար։ Я лично с ним знаком, слава Երկու Богу. անգամ նա աղոթել է այսպես որ կանգնած, ձեռը դրել է իմ ուսին И եւ он աղոթել է։ 2 раза вот так вот стоял рядом и руки свои возлагал на мои плечи и молился за меня. Իմ մոտ ոչինչ չի փոխվել, И со мной ничего не происходило. որովհետեւ ես չեմ ուզեցի փոխվել։ Потому что я сам не хотел меняться. Ես չէի ուզում թողնել այն կյանքը, որը վարում է։ Я не хотел оставлять ту жизнь, которая была у меня. Երբ որ ինքին ասում էր, արի հավատացյալ դառնանք, արի դարձի հավատացյալ, Когда моя жена призывала стать мне верующим, ես ասում եի, մի հատ դանակ դուր, խփեմ սրտից մահանամ հենց այստեղ։
И я говорил, лучше ты дала бы мне нож, чтобы я воткнул себе в сердце и погиб прямо тут. Ինչ հավատացյալի մասին է խոսքը։ О каком верующем идет речь? Այս ապրուստը ով աղայելու բա։ Кто будет наслаждаться всем этим имением? Բայց փողերը ում համար եմ աշխատում։ А для чего я все деньги зарабатываю? Որ հավատացյալ դառնա։ Чтобы верующим стать? Տկար միտք։ Это очень бедное мышление. Խեղճ ու կրակ։ Бедный несчастный человек. Եվ այդպես И вот так գալիս են եկեղեցի, приходим в церковь 20 минут, 30 минут Եվ լքում գնում ենք։ и уходили. Նա շատ էր աղոթում համար։ Но она продолжала много молиться за меня. Գիշեր ու ցերեկ Днем и ночью. նա աղոթում էր։ Она молилась. Ես ներողություն եմ խնդրում։ Я прошу прощения от нее, у нее. Շատ ցավ եմ պատճառել։ Потому что очень много боли я причинил своей жене. 23 տարի 23 года. ես ցավացրել եմ, ճնշել եմ։ Я угнетал ее, причинял ей боль. Փառք Հիսուսի։ Слава Господу. Տերը ողորմած է։ Господь милостив. Փառք Հիսուս։ Եվ այդպես И вот так ամեն անգամ գալիս ենք եկեղեցի, ես փախչում եի, գնում ենք։ каждый раз мы приезжали в церковь, и я как можно быстрее старался оттуда выбраться и убежать. Մի անգամ եկեղեցում Однажды в церкви հովվը կամեց ասեց, գիտեք ինչ, пастор встал и сказал, знаете Սուրբ что? Հոգին ինձ բան է ասում, որ Дух ասեմ։ Святой мне что-то сказал, чтобы я передал. Այստեղ թմրամոլ կա։ Здесь есть наркоман. Եվ Հիսուսն ասում է, քեզ շատ եմ սիրում։ Иисус говорит тебе, я люблю тебя очень сильно. Այդ ժամանակ Էմինը մեր հետ էր։ И тогда Эмин был с нами. Ես Էմինին ասում եմ, Էմին, հերիք ա, քեզ գնացել իմ մասին պատմել։ Я говорю, Эмин, зачем ты про меня рассказал этим людям? Էմինն ասում էր, ես չեմ պատմել քո մասին։ Эмин говорит, я никому ничего про тебя не рассказывал. Ես չեմ ասել քո մասին ոչ մի բան։ Ничего про тебя я не говорил. Փառք ես Տեր։ Փառք ես Հիսուս։ Եվ այդպես մենք եկանք Ռուսաստան։ И вот так мы приехали в Россию, позвонили Էդգարը Эдгару. եկավ, այդպես ասում են տանել եւ մի տարի հետո, տարուկես հետո Էդգարին էլ պատմեցինք։ А через 1,5 года и Эдгару тоже рассказали все. Մեր տանը ամեն օր կռիվ էր։ У нас дома был каждый день конфликт. Մենք ամեն օր կռվում ենք։ Мы каждый день ругались. Իմ երեխաները այլևս չեն ուզում ինձ հետ շփվել։ И мои дети уже не хотели со мной общаться. Նրանք չեն ուզում ինձ տեսնել։ Они не хотели меня видеть. Եվ 22 թվականին И в 22 году նոր տարվա օր էր, был Новый год. մենք կռվեցինք նորից։ Мы поругались опять. Նա երեխաների հետ հավաքվեց եւ գնաց իր ծնողների տուն։ И жена забрала детей и уехала к маме. Ես էլի սկսեցի թմրամիջոցներ Я опять начал употреблять. եւ այդպես գնում էի ուրիշ քաղաքներ И вот так я ехал в другие города. եւ այնտեղից արդեն որ տեսնում եմ որ տեսա որ իմ վիճակը արդեն մահում է И когда я обратил на себя внимание и понял, что я уже в тяжелом состоянии, уже при смерти, ես զանգեցի իմ կնոջը я позвонил своей жене. եւ խնդրեցի ասացի արի վերջի անգամ ինձ տարի Я попросил ее, чтобы она меня в последний раз отвезла в клинику. այդ սաստայանից այդ վիճակից ինձ կլինիկայում հիվանդանոցում 7-ից 10 օր պետք էր որ հանեին որ ես մարդ դառնայի И в клинике сказали, что нужно 7-10 дней, чтобы меня хотя бы просто вытащить из этого состояния. Чтобы опять я стал человеком. որովհետեւ ես շատ թմրամիջոցներ էի օգտագործում շատ Потому что я уже очень много употреблял. եւ նա համաձայնվեց И она согласилась.
Եվ ասեց վերջին անգամ։ и сказала последний раз. Ես ասեցի այո վերջին անգամ։ Я сказал, да, это Եվ последний ես раз. ձեզ կթողնեմ հանգիստ։ Я говорю, это последний раз, и после этого оставлю вас в покое. Որովհետև ես տեսնում եմ, որ ոչ մի բան չի կարող փրկել։ Потому что я сам уже осознавал, что ничего уже меня не спасет и мне ничего не поможет. Եվ նա եկավ, գնացինք մենք էլի կլինիկա։ И она приехала, опять мы поехали вместе в Запорожье в клинику. Այս անգամ երբ որ մենք եկանք հասանք մտանք կլինիկա, И когда в этот раз мы опять приехали и вошли в клинику, երկու օր էինք այնտեղ, уже 2 дня были там. երրորդ օրը մտան այդ երեք հոգեբանները На третий день зашли ко мне опять эти 3 психолога. եւ ասեցին. Դավիթ, մենք քեզ այլևս չենք կարող փրկել։ Они мне заявили, что больше помочь мне ничем не могут. Մենք անզոր ենք։ Мы бессильны. Այլևս մի արի այստեղ։ Больше сюда, пожалуйста, не приезжай. Մենք քեզ չենք ընդունելու։ Мы не будем даже принимать тебя. Դու անուղղելի ես։ Ты неисправим. Ես ջղայնացա, Я рассердился, դուրս եկա вышел եւ գնացի խմելու այլի նույն։ и пошел опять употреблять. Կնոջս ասեցի նայ այստեղ ամեն ինչի բոյել, այլևս այստեղ չեն վերադառնալու։ Я жене говорю, вот смотри, мы больше сюда не вернемся. Եվ նրան ասեցի, որ ես թողնում եմ ձեզ։ И я сказал своей жене, что я оставляю вас. Ես ձեզ այլևս չեմ անհանգստացնի։ Я больше не буду вас беспокоить. Մենք հետ դառան գնացինք Իվանովո։ И мы вернулись в Иваново. Եկանք Իվանովով ինքը մնաց Մոսկվայում երեխաների հետ։ Она осталась в Москве с детьми. Երեխաները նրան ասում են, որ եթե հոր ապայի հետ միանաս, այլևս մեզ մոռացի։ Даже дети не хотели уже меня видеть, говорили маме, что если она еще раз вернется к папе, чтобы она забыла про детей. Որովհետև ես նրանց կյանքը դժոխք էի սրտել։ Потому что я жизнь своих детей просто превратил в ад. Նրանք չէին ուզում այլևս ինձ տեսնել։ Они больше не хотели меня видеть. Եվ ես արդեն համակերպվել էի Я уже смирился մահվան հետ։ со смертью. Ասում եմ ինչքան կապրեմ։ И я уже думал, сколько проживу, столько проживу. Երբ որ եկա Իվանովո, Когда приехал в Иваново, այնտեղ Էդգարի եղբայր Էմինն էր այնտեղ։ и там брат Эдгара Эмин тоже был там. Եվ մենք նստում ենք հաց էինք ուտում, Мы сидели вместе, кушали. եւ ես գիտեի, որ իմ չափը, եթե ես անցնեմ ալկոգոլի, նարկոտիկի մեջ, ես էլի գնալու եմ կլինիկա։ И я понимал, что если сверх меры употреблю алкоголь или наркотики, я опять попаду в клинику. Ես ասում եմ պետք է քիչ խմել, քիչ նարկոտիկ օգտագործել, որ այդ բալանսը պահել։ И я старался держать меру, чтобы быть в балансе. Երբ որ նստած էինք Էմինի հետ հաց էինք ուտում, Когда с Эмином сидели и кушали, ես նայեցի Էմինին ու ասեցի. Էմին, պատմի քո Հիսուսի մասին։ я посмотрел на Эмина и сказал, расскажи мне про своего Иисуса. Այդ ով է Հիսուսը։ Кто это такой Иисус? Որ այդպես պաշտում եք, Что вы սիրում եք, так поклоняетесь Ему, любите Его. պատմի այդ Հիսուսի մասին։ Расскажи мне про Него. Նա սկսեց պատմել։ Он стал рассказывать. Պատմում է, ես լսում էի։ Он рассказывал, я слушал. Եվ երբ որ արդեն գնալու ժամանակն էր իրենց, И когда уже наступило время, чтобы они уехали, ինքն ասեց. Կուզես աղոթեմ քեզ համար։ он сказал, хочешь, помолюсь за тебя? Ես ասել ինչ ան, ես աղոթել չգիտեմ։ Я сказал, я не умею молиться. Ինքն ասեց. Ես քո համար կաղոթեմ։ Он сказал, я за тебя помолюсь. Արի աղոթենք։ Давай помолимся. Եվ մենք կանգնեցինք Դիմով ստали։ В середину комнаты. Նա ձեռքը դրեց իմ ուսին, Он возложил свои руки на мои ես плечи սկսեց աղոթել։ и стал молиться за меня. Ես ոչինչ չէի հասկանում։ Я ничего не понимал. Աղոթքը վերջացրեց Молитву он закончил, եւ գնացին, ես բարձացա քնելու։ и они ушли, я поднялся спать. Ես 23 տարի երազում էի, որ քնել։ Я 23 года мечтал, чтобы нормально спать и выспаться. Այդ օրը ես այնպես էի քնել, И в этот день я так хорошо поспал. եւ առավոտյան, երբ որ ես արթնանում եմ զանգը տալուց, И когда я утром просыпаюсь от звонка, ես ժպիտ իմ դեպքին արթնանում եմ։
я с улыбкой на лице просыпаюсь. Եվ գնում եմ բացում եմ դուռը Էդգարը մտնում է ասում է գիտես ես երբեք քեզ այսպես շփտալուց ուրախ չեմ տեսել Я когда от звонка в дверь открыл дверь, смотрю, там Эдгар стоит, и он говорит, я никогда не видел тебя с улыбкой на лице по утрам. Թմրամոլը միշտ երազում է քնելու մասին Наркоман, он мечтает нормально спать и выспаться. երազում է որ մի ժամ ավել քնի Или мечтает, чтобы хотя бы на 1 час больше поспать. Եթե 3 ժամ ես օրվա մեջ քնում եմ դա իմ համար праздник էր Если мне удавалось хотя бы 3 часа поспать, для меня это был праздник. Էդգարն ասում եմ Էդգար չգիտեմ Я Эдгару говорю, Эдгар, я не знаю. ես ժպիտը դեմքից արթնացել եմ Я с улыбкой на лице проснулся. եւ երբ որ նստեցի И когда я сел, ես մտածում եմ ասում եմ ոնց է я сидел и думал, как так получилось. Էմինի աղոթքներ И я вспомнил, что это было Էմինի благодаря Էմինի молитве. աղոթի նոր гна И позовем его, чтобы он еще раз помолился, только потом уехал. Երեկոյան, երբ որ Էմինը ուզում էր գնաս Էմին, պիտի աղոթենք։ И вечером, когда Эмин уже должен был уехать, я говорю ему, ты должен помолиться за меня. Եվ նա կանգնեց, И եւ мы опять աղոթեցինք встал, իրար հետ։ помолились опять вместе. Ես էլի լավ քնեցի։ Я опять хорошо на второй день уснул. Եվ շփիտով էլի արթնացա։ И опять с улыбкой на лице я на второе утро проснулся. Ես ամբողջ օրը ուրախ էի։ Я целый день был такой радостный. Այցի ուրախությունը իմ մեջ չէր եղել։ Очень давно, очень долгое время такой радости во мне никогда не было. Եվ երբ որ նստեցինք, И когда мы сели, սուրճ խմելու, выпили кофе, ես ասեցի Էմին, երբ ես գնում Հայաստան։ я спрашивал его, когда ты уезжаешь в Армению? Երկուշաբթի օրեր ինքը ասեց Կիրակի օրը։ Это был понедельник, и он говорит, я в А воскресенье сегодня? приеду. Մենք 5 շաբթի օրն ենք գնալու։ Եվ ես գալու եմ ձեր եկեղեցին։ Я говорю, нет, мы уедем не в воскресенье, а в четверг. И я приеду вместе с вами. Եվ ես տոմսերը հետ տվեցի, И я вернул առավոտ билеты, բիլետ տոմսեր, купил другие билеты եւ մենք пораньше. թրանք 5 շաբթի օրը։ И мы улетели в четверг в Армению. Մենք 5 շաբթի օրը երբ որ թրանք, ես այնտեղ ունեմ գործընկերներ Երևանում, И в Ереване у меня есть коллеги по работе. նրանք սպասում են, երբ որ մենք հասանք, նրանք զանգեցին եւ հրավիրեցին ռեստորան։ И они ожидали нашего возвращения, нашего приезда, и они нас встретили и позвали в ресторан. Ես Էմինին ասեցի, Էմին ախպեր, դու գնա ես կգամ։ И я Эмину говорю, ты езжай, я приеду, я скоро приеду. Եվ ես այդ օրը միջև առավոտվա 5-ը խմեցի նարկոտիկներ ու ես ընկա էլի թակարդ։ И я в этот день до 5 утра опять со своими друзьями выпивал, употреблял наркотики и опять попал в этот капкан. 4 օր խմում էի։ 4 дня выпивал, Թմրամիջոցներ էի օգտագործում։ использовал наркотики. 4-րդ օրներ թե 5-րդ օրներ На 4-й или 5-й день Էդգարը քնած էր, Эдгар спал, Էդգարին արթնացրեցի։ я поднял его, Ասեցի разбудил. Էդգար մեռնում եմ։ Я говорю, умираю. Մեռնում եմ Էդգար, կանչի տղեկին։ Я говорю, Эдгар, умирай, позови братьев. Էդգարը մի անգամից զանգարեց Էմինին, Эдгар сразу же позвонил Эмину, Հովիվ Արարատին пастору Арарату, եւ նրանք եկան։ и они приехали. Բայց զանգելուց հետո Էդգարը մոտեցավ ինձ եւ խնդրեց Но после звонка Эдгар подошел ко мне и попросил, 2 ժամ որ ես չխմեմ։ чтобы я хотя бы 2 часа воздержался и не пил. Ես ասեցի այո։ Я говорю, да, хорошо. Ես կպահեմ, կսսվեմ։ Я воздержусь, я буду терпеть. Իմ մեջ կռիվ էր։ Внутри меня была борьба. Իմ մեջ 2 մարդ։ Внутри меня 2 человека боролись. Մեկը ասում էր. Один говорил, Քո մեջ մի քիչ տղամարդկություն չի մնացել։ внутри тебя хоть чуть-чуть мужества осталось или нет? Համբերի 2 ժամ։ Потерпи 2 часа. 2 ժամից հետո ինչ ուզում ես կանես։ Через 2 часа что хочешь делай. Այն երկրորդն ասում էր. А второй говорил, как это? Խմի, Пей. խմած կդիմավորես։ Встретишь их пьяным, какая Ոչ разница? մի բան։ Ну и что? Դու թակավոր ես։ Ты царь. Իամ քեզ պիտի լսեն։ Они будут слушать тебя все равно. Սատանա Это дьявол. նա խափեփայ է։ Он обманщик. Նա խափեփայի թակավորն է։ Он лжец, он отец лжи. 23 տարի
տարի խաբել է ինձ։ Он 23 года обманывал меня. 3 տարի քաշ է տվել ինձ։ И он 23 года таскал меня вот так. 23 տարի ես նրա լույսի տակ եմ եղել։ И 23 года я был под его рабством, под его игом. Ես ինձ սպաս պահել եմ այդ 2 И ժամը։ я 2 часа терпел. Եկան Ավիվը, Էմինը, Приехал пастор Арарат, Эмин приехал. նա նստեցին եւ սկսեցին զրուցել ինձ հետ։ Они сели и стали общаться со мной. Իմ հագին երկու հատ սպортիվնի կուրտկա էր, И я был одет в 2 спортивные куртки. քրտիկ, սապրատա, քրտիկ։ Я был просто в холодном поту. Ես չէի կարող ոտքի կանգնեմ այլ։ Я даже не мог встать на ноги. Եվ արդ եղբայրը խոսում էր ինձ հետ։ И пастор Арарат со мной разговаривал. Իսկ ես լսում եմ, ես չէի լսում, То, что он говорил, я половину слушал, половину нет. բայց երկու բան շատ հստակ լսեցի։ Но 2 вещи я очень четко услышал. Եվ իմ սիրտը կեսա-կես արեց այդ բառը։ И это просто мое сердце разделило пополам. Նա ասեց. Գիտես ինչ, Դավիթ, Он сказал, знаешь что, մի Давид? բախ պատկերացրու, որ առավոտը լուսացել է, На миг представь себе, что наступило утро, եւ դու չկաս։ и тебя нет. Լույսը բացվել է եւ դու չկաս։ Наступило утро, Օրը рассвет. սկսվել է առանց քեզ։ День начался без тебя. Քանի կոպեկի արժեք ունի քո հարստությունը։ Сколько копеек в итоге Քո стоит? ընտանիքը, քո երեխաները, ամեն ինչ որ դու ունես։ Что в итоге стоит твое богатство, твоя семья, все, что у тебя есть, что после этого? Քանի կոպեկի արժեք ունի օրը առանց քեզ։ Сколько копеек стоит день, где ты не живешь? Կյանքը որտեղ դու չկաս։ Жизнь, где нет тебя, сколько для тебя стоит? Ես ասացի, իմ սիրտը կտոր էր լինում։ И от этих слов мое сердце просто разделилось на части. Նա ասեց, գիտես ինչ, И он сказал, знаешь что? որ ինչ ունես չունես, Все, что есть у մի тебя, կողմ դնես, оставишь в стороне. դու զրո ես, Ты ноль. դու ոչ մի բան ես։ Ты ничто и никто. Գիտես տեղս, հարմար չէ, ես վատ եմ զգում, ես Я քրտել плохо եմ, ես очень չեմ чувствовал կարողանում себя. պատասխանել։ Я не мог даже ему ответить. Նա ամեն ինչ ճիշտ էր ասում։ Все, что он говорил правду. Մի բան նայեց ինձ եւ ասեց. Ամբողջ մարմնի բջիջներով սպասում ես երբ ես ալկոհոլ ու թմրամիջոցներ օգտագործում։ И он посмотрел на меня и сказал, что твое тело со всеми своими клетками просто ждет момента, когда же ты наконец освободишься от этой Եվ зависимости. նա Больше использовать. նայելով ինձ ասեց. Գիտես, փրկություն կա քեզ։ И он посмотрел на меня и сказал, есть спасение. Ես ասի չեմ հավատում։ Я говорю, не верю. Ես ամեն ինչ փորձել եմ, ոչ մի տեղ չեմ կարողանում փրկել։ Я все попробовал, нигде никто не смог меня спасти. Նա ասեց կա, Он сказал, есть выход. այդպիսի մեկը։ Есть тот, Դա Հիսուս Քրիստոս։ это Иисус Христос. Նա կարող է քեզ փրկել։ Он может тебя спасти. Նա կարող է քո կյանքը փոխել։ Он может изменить твою жизнь. Բայց դրա համար պիտի քո կյանքը տաս։ Но для этого ты должен свою жизнь отдать Ему. Պատրաստ ես քո կյանքը տաս նրան։ Готов ли ты отдать свою жизнь Ему? Մի քանի վայրկյան ես մտածում էի, И я несколько секунд задумался, քանի կոպեկի արժեք ունի իմ կյանքը։ сколько копеек стоит моя жизнь. Իմ երեխաներին չեմ ուզում տեսնել։ Мои дети не хотят меня видеть. Իմ կնիկն ինձ ատում է, Моя жена меня ненавидит. իմ բարեկամները այլևս իմ վրա խաչ են քաշել։ Мои родственники поставили на меня крест. Թաղել են որտեղ։ Уже похоронили меня. Ոչ ոքի չի ուզում տեսնել։ Никто не хочет меня видеть. Քանի կոպեկի արժեք ունի քո կյանքը մի հատ էլ մտածում ես տաս ասում թե չտաս։ Сколько копеек стоит твоя жизнь, что ты даже сидишь и дальше думаешь, отдавать эту копеечку. Ես ասեցի պատրաստ եմ Я сказал, я готов. իմ կյանքը տալ Աստծուն։ Свою жизнь отдать Ինչ պիտի Господу. անեմ։ Что буду делать? Նա ասեց դասի Դավիթ, Он говорит, послушай, Давид, եթե պատրաստ չես, если ты не готов, մեզ կարաս խփես, ты можешь нас обмануть. բայց նրան չես կարող Но խփես։ Бога ты не сможешь обмануть. Ես ասի պատրաստ եմ, Я говорю, я готов. ես պատրաստ եմ, Я готов. ես պատրաստ եմ, Я готов. ինչ պիտի անեմ։ Что мне нужно делать? Նա ասեց պիտի ցենքի գաս, Он сказал, ты должен стать на колени Աստծո առաջ։ перед Богом.
Ես ասեցի ծնկի կգամ Աստծո առաջ։ Я говорю, я готов перед Богом стоять на коленях. Եվ մենք ծնկի եկանք։ И мы вместе встали на колени. Ես գոռում էի։ Я кричал. Ես երկու բառ էի գոռում։ Я кричал два Ես слова. գոռում էի Հիսուս փրկինց։ Я кричал, Иисус, спаси меня. Հիսուս փրկինց։ Иисус, спаси меня. Ես այնպես բարձր էի Я գոռում։ так громко кричал эти слова. Ես չէի մտածում, չէի ուզում մտածել, թե ինձ ով կլսի, հարևանները, բարեկամները, ով ուզում ա լսի, Հիսուս փրկինց խնդրում եմ։ И мне было все равно, кто Իմ սիրտը сейчас... գոռում էր Հիսուս փրկինց։ И мне было все равно, соседи, другие люди, кто меня слушает, я просто громко кричал, Иисус, спаси меня. Իմ ծնկները ցավում էին արդեն։ И мои колени уже болели. Ես կողքի պարկեցի, Я лег на бок, բայց ես գոռում էի։ но продолжал кричать. Հիսուս խնդրում եմ փրկի։ Иисус, прошу тебя, спаси меня. Հիսուս Иисус, աղաչում եմ փրկի։ умоляю тебя, спаси меня. Գիտես ինչ։ Знаешь что? Նա անտարբեր չանցավ իմ կողքով։ Иисус не прошел безразлично мимо меня. Նա չասեց, Он не сказал. գիտես որդիս, ինչքան կեղտոտ ես դու։ Он не сказал, ты знаешь, какой ты грязный. Ինչքան ցեխոտ ես դու։ Նա չասեց։ Он не сказал этого. Նա փաթաթվեց ինձ։ Он обнял меня. Նա փաթաթվեց Он ինձ։ обнял меня. Նա իր սուր ձեռքերով И своими чистыми святыми աղաչում руками էր իմ կեղտոտ очищал грязь с շորերը։ меня. Мои грязные одежды очищал. Փառքես Հիսուս։ Слава тебе, Господь. Սիրում եմ քեզ։ Люблю тебя, мой Господь. Այդտեղ Փարտիրոջը Արադ հովիվար Արադի համար И слава Богу за пастора Рата, за Эмина. Աստված նրանց աղոթքին չէր նայում։ Господь не смотрел на их молитвы. Աստված նայում էր իմ սրտին։ Господь смотрел на мое сердце. Աստված նայում էր ինձ։ Господь на меня смотрел. Եվ այդտեղ կարևոր էր իմ սիրտը։ И там было важно именно положение моего сердца. Ինչքան է պատրաստ Насколько мое сердце готово կյանքս տալ Աստծուն։ отдать свою жизнь Господу. Գիտես շատ անգամ Очень часто մենք բերանով ուրիշ բաներ ենք ասում։ мы устали говорим одно, Սրտով ուրիշ։ сердцем совершенно другое. Չենք ուզում տալ մեր Мы не կյանքը։ хотим отдавать свою жизнь Մենք ուզում Господу. ենք 50-50-ը։ Мы хотим так пополам. Չի ընդունում Աստված։ Но Господь так не принимает. Աստված ուզում է 100%։ Господь хочет целиком тебя. Ամբողջական է ուզում քեզ։ Хочет целиком тебя взять себе. Աստված ասում է արի իրար հետ ապրենք այս կյանքը։ И Господь говорит тебе, давай вместе с тобой проживем эту жизнь. Աստված ուզում է քո փոխարենով։ Господь хочет вместе от тебя жить. Вместе с тобой. Հիսուս փառքես Տեր։ Եվ երբ որ ես ոտքի ելա, И когда я поднялся на ноги, իմ երեսը վառվում էր սպիտակ լույսով։ и мое сердце просто сияло белым светом. Ես փաթաթվեցի Мое лицо. Я обнял пастора Арарата. Братья всех поднял, обнял։ Բոլորին փաթաթվեցի։ Обнял Եվ пастора всех Էդգարը գալիս братьев. էր ինձ առաջ, նրան էլ փաթաթվեցի ու ասեցի Էդգար, տանը ինչ կա չկա թափի։ И когда Эдгар тоже подошел ко мне, я его Ինչ тоже մենք չունենք обнял. բոլորը թափի, ես այլևս չեմ օգտագործելու։ И я Эдгару говорю, Эдгар, все, что есть у меня дома, все возьми и выброси, я больше ничего не буду использовать. Էդգարը կողմից ասեց, կարող է դու նեղանաս։ Эдгар так удивился, говорит, а вдруг потом передумаешь? Ասի ոչ Էդգար, թափի բոլորը, ես չեմ օգտագործելու այլևս։ Я говорю, нет, Эдгар, возьми, не бойся, все, выброси, я больше не буду это использовать. Ես չի ուզում այդ օրը վերջանա։ Я не хотел, чтобы этот день кончался. Մենք այդ օրը միջև առավոտվա 5-ը И в этот день до 5 утра մանեին գալիս гуляли вместе դրսում։ на улице. Ես Էդգարին ասում եմ, Էդգար, Հիսուսը տեսար ինչ արեց։ Я говорю, Эдгар, ты видел, что Иисус сделал со мной? Հիսուսը փրկեց ինձ։ Иисус спас меня. Հիսուսը բարձրացրեց ինձ։ Он поднял меня. Հիսուսը կյանք տվեց ինձ։ Он дал мне жизнь. Բոլորը նայում էին։ Все смотрели на нас. Ասում են, երևի այս դրան շաշացել։ Они думали, наверное, он какой-то безумный. Հիսուս։ Какой Иисус? Ես ինչ գոռում։ Что он кричит? Ես ասում եմ, Էդգար, Я говорю, Эдгар, իմ կյանքը փոխեց Հիսուս։ мою жизнь Господь изменил. Փառքես Տեր։ Слава тебе, Господь. Փառք Հիսուսին։ Слава Иисусу. Փառքես Հիսուս։ Слава тебе, Փառքես։ Փառքես Հիսուս։ 14 տարի 14 лет
չէին կարողանում երեխա ունենալ։ Я не мог иметь детей. Ունեն երկու հատ երեխա, У нас было 2 детей, նրանք մեծ են։ они уже были взрослые. Աղջիկս այդ ժամանակ 21 տարեկան էր, Дочери моей на тот момент было 21 год, տղաս 14 տարեկան։ сыну 14. Եվ 14 տարի, պարզ է, թմրամոլի, ալկոգոլիկի մոտ մի քիչ անհնար է։ И неудивительно, что у алкоголика и наркомана может так случиться, что он уже не будет иметь детей. Բայց կինս ուզում էր, որ մենք երրորդ երեխան ունենանք։ Но моя жена очень мечтала, чтобы у нас был 3-й ребенок. Եվ 6 ամսվա ապաշխարած էի ես, Я уже 6 месяцев как покаялся, եւ իմ կինը հղիացավ։ и моя жена забеременела. Բայց այդ պտուղը մահացած էր։ Но плод был мертвый, к сожалению. 14 օր մահացած էր այդ պտուղը։ 14 дней как плод был мертвый. Եվ նա գնում էր բժշկի, գալիս էր, լաց էր լինում ամեն օր, գնում էր, գալիս էր, նա սպասում էր, որ այդ պտուղը պիտի իջնի։ И она каждый день ходила к врачу, проверяла, ждала, чтобы плод повернулся, Պտուղը մահացած էր։ но плод был мертвый. Բժիշկներն ասում են, որ գնա, հանի, մաքրի այդ պտուղը И врачи сказали, что плод мертвый, тебе нужно идти и очиститься. Եվ մենք պիտի միտեղ թռնենք, И мы должны были улететь в одно место. կինս եկավ Моя жена пришла հիվանդանոցից եւ ասեց, в որ больнице и сказала, գնա, հանի այդ պտուղը։ и сказала, что ей сказали, что плод мертвый, на и лаце нужно было. очиститься. Она плакала. Ասում էր դուք թռեք, ես վաղն էլ նա կստուգեմ նոր կգամ։ И она говорила, вы летите без меня, я завтра еще раз проверюсь и приеду. Ես ասեցի ոչ, Я говорю, нет, մենք ունենք Հիսուս, у нас есть Иисус, եւ մենք ծնկի կգանք, и мы встанем на եւ колени. ես ուզում եմ Տիրոջ կարծիքը իմանալ։ И я хочу узнать мнение моего Եվ Господа. մենք ծնկի եկանք, И мы встали на колени. եւ ես ասեցի Տեր, И я сказал, Господь, բժիշկները ասել են այսպես, врачи сказали вот так. բայց իսկ քո կարծիքն է Но կարևոր։ меня интересует твое Դու мнение. ինչ ես Что մտածում։ ты говоришь, что ты Խնդրում думаешь? եմ պատասխանի Տեր։ Прошу, ответь, Մեր Господь. հույսը դու ես։ Наша надежда это ты. Դու ես կյանք տվել մեզ։ Ты дал нам жизнь. Խնդրում եմ Прошу պատասխան։ тебя, ответь нам. Դու ինչ ես մտածում։ Что ты думаешь об этом? Եվ Տերը ասեց գնացեք։ И Господь говорит, идите опять к врачу. Ես ասեցի ելեք։ И я сказал моей семье, пойдемте. Մենք գնացինք։ И мы пошли. Կինս վախենում էր այդ բժշկի մոտ։ Моя жена даже боялась к врачу подойти. Որովհետև նա այնքան ճղայնացած բժիշկ էր։ Потому что врач был настолько зол на меня. Կնոջս ասեցի, որ մտնես ասում մենք հոգևոր ենք։ Մի հատ էլ ստուգելի խնդրում եմ։ Я жене говорю, не бойся, зайди к нему и скажи, мы духовные люди, мы верующие, прошу еще раз нас проверьте. Եվ նա դողալով մտնում է, И она так в трепете зашла к врачу ասում է մի անգամ էլ ստուգեք էլի։ и говорит, прошу вас, еще раз меня проверьте, пожалуйста. Բժիշկը ճղայնացած Врач разозлился на нее, Քեի հետ եք что вы տվել։ какие-то ненормальные безумцы какие-то. Մեռնելու եք։ Вы умрете, если так будете ходить. Նա ասում է խնդրում եմ մի անգամ էլ ստուգեք։ Она говорит, прошу вас, еще раз проверьте меня. Եվ երբ որ ուզիով ստուգում են, И когда провели исследование այդ УЗИ, բժիշկի դեմը մի հատ էլ է бժիշկ նստած լինում։ напротив этого врача еще один врач сидел. Եվ նա աշկերը այնքան մեծ բացում է, И он так широко открыл глаза. եւ ասում է չկար նոր իջավ, նոր եկավ էս երեխան չկար, մահացած էր։ И он говорит, этот плод был Паркес мертвый, Иисус. но этот плод живой. Քարտեստեր։ Տղես 2 տարեկան է արդեն։ Моему сыну уже 2 года. Հարկ տիրոջը։ Слава Иисусу. Մենք 4-ին ենք սպասում։ Հալելույա։ Տերն ասեց, ես ավելի եմ, քան դու պատկերացնում ես։ Господь говорит, я больше, чем Ես ты ավելի думаешь. մեծ եմ, քան դու պատկերացնում ես։ Я больше, чем ты Ես ավելի думаешь. կարող տամ, քան դու պատկերացնում Я ես։ могу дать тебе больше, чем ты думаешь. Ես քեզ կյանք տվող Я Աստված։ могу дать тебе жизнь. Ես քո լույսն եմ։ Я твой свет. Ես քեզ բարձրացնում եմ։ Я тот, кто поднимет тебя. Մեր սրտերը տան նրան։ Мы должны дать наши сердца Господу. Пусть Он ведет нас. Փոփակենք Հիսուսին։ Будем жаждать Господа. Ուզենամ նրան։ Быть с Ним.
Մի բան ասեմ, սիրելիներս։ Одно скажу вам, Մի дорогие. փափագեք հարստանալ։ Не стремитесь к Մի богатству. փափագեք ապրոստներ դիզել։ Не стремитесь к тому, чтобы иметь большое имение. Փափագեք Հիսուսին։ Стремитесь к Господу. Հիսուսին ունենալ։ Жаждайте, чтобы иметь Иисуса в своей жизни. Чтобы Иисус поднялся в тебе. Հիսուսը թող բարձրանա ձեր։ Пусть Иисус поднимется в тебе. Ամենամեծ հարստությունը։ Это самое большое богатство. Ամենամեծ հարստությունն է։ Самое большое богатство это Иисус. Ես ընկերներ ունեմ աշխարհում։ У меня есть друзья в миру. Նրանց հետ երբ որ նստում եմ, Когда я сижу с ними, մանկության ընկեր ունեմ, որը հանցագործ աշխարհում մեծ դեր է խաղում։ у меня есть друг детства, который играет большую роль в бандитском мире. Ես նրան ասում եմ, դու гիտես ես ինչեր ունեմ։ И я ему говорил, ты знаешь, что у меня есть? Դու գիտես ամեն ինչ։ Ты знаешь все про меня. Իմ կարողությունը, իմ Мои ունեցած։ возможности, мое имение. Հավատա, եթե այսօր ես Հիսուսին չունենամ, Поверь, если бы сегодня у меня не было бы Иисуса, մի կոպեկի արժեք չունի ինչ։ все, что у меня есть, не стоит ни одной копейки. մի կոպեկի արժեք չունի ինչ ունեմ Не ես։ стоит ни одной копейки все, что есть у меня. Նա իմ Տերը։ Он мой Господь. Ինչ էլ որ անեմ, Все, что я сделаю, ինչ էլ որ սարքեմ, все, что я построю, ինչ էլ որ նրա առաջ ծառայեմ, ես չեմ կարող նրա պարտքը հետ տալ։ как бы я ему ни служил, я не смогу расплатиться по всем долгам перед Ես ним. նրա պարտքը չեմ կարող հետ տալ։ Մենք նրա պարտքը չենք կարող։ Я не смогу расплатиться с ним по долгам моим перед ним. Կյանք է տվել ինձ համար։ Он дал мне жизнь. Կյանք է տվել ձեզ։ Он дал жизнь вам. Հալելույա։ Слава Господу. Հաշի վրա կյանք է տվել։ Он на кресте дал жизнь Իմ тебе. Հիսուսը իմ համար մահացել է։ Мой Иисус умер за меня. Իմ համար տանջվել է։ Он за меня мучился. Ինչքան շնչ է։ Сколько бы я ни дышал, Սիրտս աշխատել։ Сколько ծառայելու եմ նրան։ будет мое сердце работать, я буду служить Ему. Փառքես Հիսուս։ Слава тебе, мой Господь. Փառքես Հիսուս։